Հարգելի սիրելի ժողովուրդ, ես եմ ձեր բոլորի ողջունում։ Ամենակարևորը դուք գիտեք, որ ես խոսքի մարդ եմ, գործի մարդ եմ, շփվել ենք, կապ ունենք, ընկերություն ենք արել, աշխատանք ենք արել։ Ես այսօր այստեղ եմ ձեզ հիմնականում տեղեկացնելու մեր ծրագրի մասին, թե մենք ինչ ենք անելու մեր ժողովրդի համար այս վիճակից դուրս գալու համար։ Ես ունեմ ծրագիրը, որը այս իրոք ծրագիրը դարձել ոչ փոխված է, ոչ թե մարդիկ լուրջ կաբինետներում նստել գրել են, այլ հիմնական շփվել ենք ժողովրդի հետ, իմ ամբողջ թիմը, տարբեր ոլորտի մարդկանց հետ, որ այդ ոլորտում լիարժեք աշխատում են, ապրում են, նրանց խնդիրը, պրոբլեմը եւ դրա լուծումները։ Հիմնական այսօր լիարժեք ես նաև եմ, ոնց որ ձեզնից մեկը, մարդուն ինչ է այս կապում պետք։ Կապ չունի կուսակցական պատմություն, ունենք 80-90 կուսակցություն, բայց մի ազգ են, մի ժողովուրդ, ամեն մեկի ուզածը, որ լավ լինի, կարողանա իր տունը պահի, կյանքի բարիքներից օգտվի, ուրիշ բան չի ուզում մարդը, մարդիկ այսօր հոգնել են, այս սուտ տարի, սուտ խոսալուց, հացելուց, խոստումներ տալուց, երդվելուց, սա ամբողջ երիտասարդների հավաքածու, որևէ մեկը չկա, մինչև պաշտոնի անցնելու, որ առաջ գործ ունենա, քարը դրած լինի, կամ $100 էլ աշխատած լինի։ Ամբողջ երիտասարդների հավաքածու, որ այսօր մեր ազգին, մեր պետությանը բերին հասցին այսօրին։ Միայն դատարկ խոսալով, սուտ ասելով։ Այսօր նայելով ժողովրդի վիճակը, ինչ է, իբրև քիչ է, սա օրը խոսելով, որ մենք հաղթանակ ենք բերել, ժողովուրդ հաղթանակ, մինչև ցանկեցի Ռուսաստանի տնտեսական պատերազմ, որ այսօր դուք այս տարածքում բնակվում եք, մարդիկ մշակում են, վարկ են վերցրել, աշխատացնում են, վարկը փակեն, տունը պահեն, աշխատավարտան, այսօր սահտանում թափում են։ Դու նրանց մտածել եք կերպը մենակ նայեք, ժողովուրդը ծաղիկ եկալ եք, տարեք ձեր հարատատներ նվիրեք, անգրագետներ, տալը ծաղիկը մի օր այդքան ծաղիկ իշկան արտահանում է, դու այդքան բնակություն չունես, որ տան, երկրորդ օրում են տալի, երրորդ օրում են տալու, այսօր շուկաներում արդեն ապրանքները ծապում է, մեքենաները չեն կարող ներս մտնել, նոր հարյուրավոր զանգեր, ֆուրի վարորդներից սկսած, մինչև ֆերմերներից, գործարարներից, որ ասեք թե մտածեն ինչ պետք է անեն, ինչ է լինելու իրենց վերջը, որտեղ նայելով վերջը կործանումն է, սննկացումն է, էլ չգիտեն դրատակից ոնց են դուրս գալու։ Ու հիմնական ասելով, ժողովուրդ, մենք այլ ընտրանք ունենք, եկբայր այլ ընտրանքը նայա փակվեց, երկրորդ թող բացվի։ Դուք այսօր 10 տարի կարամ գրեմ, ստորագրեմ, նրանք չեն կարող այլ ընտրանք բացել։ Մենք Ռուսաստանի հետ 1000 տարի ապրել ենք, այս 30 տարի շուկա են ձեռ բերել մարդիկ, պահանջարկը կում են մեր ապրանքների, որոնք ստորագրել են, որոնք երաշխավորել են, որոնք պետք է ուղարկվեն։ Թուրքիան չի կարողանում եվրոպական շուկա մուտք գործի։ Ինչի մասին է խոսքը, որ մենք պետք է եվրոպական շուկա ներգործենք։ Այսօր էս է վիճակը։ Ջորջան, այսօր ամբողջ ազգը վարկի տակ է։ Վարկ էր ամեն տնից 3-4 հոգի վարկ ունի։ Ճիշտ եմ ասում, դե սխալ եմ ասում։ Քանի տարի իրանցից են առաջ վարկերը կան, հիմա ավելի է շատացել։ Այսօր մարդիկ չեն ապրում, գոյատևում են։ Նրանք միայն մտածելով վարկը ոնց փակեն, որ ունեցվածքը չկորցնեն։ Առաջին մեր որոշումը, որ մինչև 3 միլիոն դրամ, անմիջապես առաջին իստորը ժողովրդին ներում է շնորհվելու։ Պետությունը այդ վերցնում է իր վրա, ոչ թե բանկերին գցում են, այլ պետությունը իր վրա է վերցնում։ Այսօր եթե պետությունը 15 միլիարդ պարկ կա, ժողովուրդը դրանից խաբար չի։ 15 միլիարդով ժողովրդին ոչ պարգև ավճար են տվել, ոչ էլ գործատեղ են ստեղծել, այլ որտեղ են ծախսել ես չգիտեմ, բայց ամենայն դեպս 1 միլիարդ 100 միլիոն ավելանում է եւ 2 միլիոն 200,000 քաղաքացի այդ ճայճից դուրս են գալի։ Նոր մյուս հանդիպանը ինձ մարդը մոտ բարոյական ասում է իմ ընտանիքում 3 հոգի են վարկի տակ, մեկը 2 միլիոն, մեկը 1, մեկը 3, բոլորի վրա ազդելու, ասում եմ ընտանիքը կապ չունի, շնչից, ցանկացած անձ վարկա վերցրեք, լիարժեք այդ վարկը զրոյանում է, պետք է մարդկանց հնարավորություն տաս, ժողովուրդը ճայճի մեջից դուրս գա, ժողովուրդը պետք է հարուստ լինի, որ կարողանա պետությունը հարուստ լինի։ Այսօր ժողովուրդ ջան, վախի մտնորով, մարդիկ վախում են ծառուկան եկելա որ կան, որտեղ բարեկամին կբռնեն, տեղում կբռնեն, ակ կգրեն, գործից կանեն,
Բայց տենց երկիր չեմ բաղում, ձեզ հավտ անեմ։ Երկիրը տենց վախի մտնոլորտով խայտարակում է, զարգացում չկա։ Այսօր մերեն հզոր ազգը, որ խոսում էին, ասում էին, այսօր սա խիղճացած ասելու բան չունեն։ Տուժած, պարտված, հանձնած ժողովուրդ ենք դառել։ Խիղճացած ժողովուրդ ենք դառել։ Այսօր տնտեսական պատերազմը եղավ, մի հատ էլ աղքատ ժողովուրդ են լինելու, որ էլ հույս չկա, որ կարողանաս մի բան բաժանես, քո մշակածը, քո ստեղծածը։ Ես Ժորժան խաղաղորդների հետ Արարատի և Արմավիրի մարզում աշխատել եմ, աշխատում եմ, տեսնելով մարդկանց աշխատանքը, այն նայելով այդ մարտից մինչև սեպտեմբեր մշակելով, նրա նպատակը, որ աշտանը մի $10,000 փող հավաքի, 5,000, որ կարողանա իր հոգսերը հոգալ։ Ժորժան, ես ոչ թե ավելորդ բառեր եմ ասում, գյուղ նախարարությունը պետք է բացվի առաջինը, որ գյուղացին դիմելու տեղ ունենա, որ կարողանա գնա դիմի իրեն օգնեն, աջակցեն, պետք է գումարել տրամադրեն իր հողամասի չափով։ Այդ ոչ թե ես տակ խոսում եմ, խաղաղորդները գիտեն, որ իրենց այգու չափով ես տրամադրել եմ, վարելիքեր, պարարտանութեր, դեղորյակեր շպարներ են, նոր աշտանը բերել են, հանձնել են, խաղաղի դիմաց վերցել են։ Եղել է ցրտարվել է, ասում եմ ներում եմ շնորհում, պետք չի որտեղ ցրտարվել է, քո երեխու բերից մի կտրի։ Սա ինչի համար եմ ասում, որ գյուղ նախարարություն պետք է լինի, որ գյուղացում կարողանան տրամադրեն գարնան իր հողամասի չափով գումար, որ այդ մարդը տանի մշակի, ցանի, աճաստի, աշունել, հանձնի տանի փողը փակի, առանց տոկոս, պետք է մարդուն ձեռ մեկնեն, քայլ կատարեն, հնարավորություն տան ապրելու համար, երջանիկ լինելու համար։ Այսօր առողջապահություն ու կրթությունը մեծ առլով, անվճար է, այսօր մարդիկ չեն կարողանում։ Ժողովուրդ, ուրեմն այսօր նայելով, հետևելով առողջապահությանը, մարդիկ այդքան գումար տրամադրած ասեն դե բյուջեին, բայց ոչ մեկը չի օգտվում, ոչ մեկը գոհ չի։ Գնում ես առհամարված, պատի տակ կանգնած, դիմես կընդունեն, չեն ընդունի, կամ պետպատվեր կընդունեն, չեն ընդունի, կամ կասեն հիվանդությունը չկա, այդ գումարը հարկավոր օգտագործել, որ ասեն թե անվճար լինի։ 30 հատ հիվանդանոց անվճար գումարները տրամադրեն, որ մարդիկ լիարժեք արժանապատիվ, ոնց որ այդ սեփականությունը հարգանքով, ոչ թե պատերի տակ կանգնած, տեղ կա, թե չկա, փող չունես գնա, այլ իրեն մարդը զգա, որ գնա բյուջվի գա։ Կրթությունը անվճար, որտեղ այսօր ծնողը, եթե հազիվ իր գոյատեման համար գումար է վաստակում, եթե երեխայի 800,000-ը 1 միլիոնը տարեկան, չի կարող վճարի, ծնողը կարող է գիշերը չքնի, որ չկարողացավ իր երեխային կրթության տա, պիտանի մարդարնան։ Ամենակարևոր երկուսը պետք է լինի պարտադիր։ Մեկ էլ գույքարկի խնդիրը, որ միանգամից 100% հանգացրել են, պետք է դա ջնջվի, այդպես չի լինում։ Առանց մարդկանց աշխատավարձը ավելացնելու միանգամից 100%։ Երևանում вообще անարդարացի, որ ասեն թե հարգարժան մարդկանց թոշակառուների արվեստագետնականա, բժիշկա, աշխատողա, ծառայողա, ասում են գույքարկը չես կարող վճարես, տունը ծախի, գնա սահմանամերձ գոտի, բայց կարելի է թոշակառուին դեպքան ասել, որտեղ ասում եմ անփորձ երիտասարդներ են, խելքները չի ասում, ուզում է գումար ավելանա բյուջեին, որոշում կայացեք 26 թվականից, ով Երևանում բնակարան կառնի, այդ թանկ բնակարանները պետք է իմանա այդքան էլ գույքարկ է վճարելու, իրեն ձեռնատու է կառնի, ձեռնատու չի առնի, համար ասում են այդ էլ է միանգամից ջնջվելու է, գույքարկը անմիջապես։ Թոշակառուների համար ասեմ, ամբողջ 8 տարի 3,000-2,000 ավելացնելու 8 թոշակառու 78 դուք եք հաշվարկել, ամենանմակույնան, բայց թոշակառու փոքուս չկա, այդ ոնց մինչև 100,000 մի տարվամետ դառնալու է։ Դա ոչ թե գումար անել դրած է, ժողովուրդ ջան։ Այլ պետք է ճիշտ կազմակերպի, ժողովուրդ ջան։ Այլ պետք է ճիշտ կազմակերպի, բյուջեի գումարները նպատակային, որ աճ լինի, տնտեսական աճ լինի, բյուջեին գումար լինի, որ կարողանաս ճիշտ օգտագործել։ Մեր մի տոկոսը, որ այսօր ասենք թե հիմնական
կարողանա ավելանա տնտեսական աճը, դա 25 միլիարդ է։ 10-12 միլիարդի դեպքում 300 միլիարդ ավել գումար, որ կորած թոշակի վրա են, ուսանողի վրա են, երիտասարդ ընտանիքներին են, պատերազմում վիրավորվածների, աշխատանքների, բժիշկների, ուսուցիչների, միայն նրանք կարողանում են լավ հիմնական պարգևավճարներ տան իրենց թիմակիցներին։ Էլ չեն ասում ուսուցիչը 120,000 է ստանում, բայց ամսական 8 միլիոն ասենք պարգևավճար։ Ես դեմ չեմ, պետք է ստանան, որ մարդկանց աչքը դուսը չլինի, բայց պետք է արդարացի բաժանեն, պետք է փորձ ունենան, մարդու դրության մեջ պետք է մտնեն, որ կարողանան կազմակերպել, կարողանան անել։ Ժողովուրդ ջան, ամենակարևորը ուզում եմ ասել, ձեր գործն է, դուք եք որոշելու։ Այսօր ասում են վախում են կան, հատ չանեն, գործիչ չանեն, չգիտեմ, խանութի վրա չգրեն, այդ բոլորը գիտենք, բոլորն անում են, դիում է չեն գրում, զորով անում են։ Կամ միանգամից կոչվում են զինակոչի, ասենք մի փուչուր տեղից 6-ից 140 հոգի կանչել էին, ազորիներին։ Այս ներկայացուցիչ ստեղա, բայց դուխով տղա է, որը լիարժեք, ասենք ոնց կարող է 140 հոգի կանչել։ Կամ տեսնելով, որ Ծառուկյանը լավ ծրագիր է կազմել, ժողովուրդը ընդունում է, հավատում է, Ծառուկյանը սուտ չի ասել, սարքով կառուցող մարդ է, համով, քացր, մարդկանց ընդունում աջակցում է, արդեն գործեր են հարուցել Ծառուկյանի վրա, գործանը ձերից առնում են, սա խնդում են, այս է վտանում, 25 տարի գործանը մարդը առել է, աշխատացնում է, ներդրում անում է, պարգևատրում տալիս է, աշխատանք տալիս է, մանավանդ այս վերջի 22 թվականից մինչև հիմա նորից ներդրումներ արել, որ այս դաշինարություն է գնում, մարդիկ խնդիրում են, գներն է ցեմենտ եժանացրել են, չեմ ավելացրել, այլ ավել է եղել, սարքել են 40,000, 50,000, 40,000, Ծառուկյանը կառուցող մարդ է, մարդկանց ասել է կառուցում, գերություն, Ծառուկյանը քանդող չի, ավիրող չի, Ծառուկյանը չարություն չի մենում, այսօր ամբողջ ազգս, ապելություն, չարություն, նախանություն, չկամություն, Ժողովուրդ ջան, վերջ պետք է դրվի դրան, հաջողությունը միասնության մեջ է, հարուստ կուսակցություն կա, բայց միացնենք մի ժողովուրդ, բոլորս էլ ուզում ենք լավ ապրենք, կարևորը սա է, կարևորը կուսակցության անունը չի, կարևորը ով կարանի, այդ ծանության տակ մտնելով, որ ժողովրդի դեպքին ժպիտ լինի, արդյունք լինի, կապել ունեն, հնարավորություն ունեն, ցանկություն ունեն, այդ վստահությունը հավատքը կայտնապատելու, անելու, որ ես իմ ժողովուրդը օրնելու բան կա, 100% կատարվողը չլնող խնդիր չկա, միայն ու միայն կախված է ձեզնից, որ նորից եմ ասում, դուք գնաց ձեր ընդությունը կատարեք, ընդությունը կիմանալով, որ կատարում եք ձեր հաղորդողորը համար, ձեր երեխայի ապագայի համար, նրանք բացի ստից, վիրավորելուց, 8 տարի, ես էլ եմ ձայն տվել ձեր հետ միասին, հավատալով խոսքերին, բայց մենք դատարկ խոսքեր են, նայես իրենց ռեգուսները, մեկը մեկին հակացող, մեկը մեկին սուտ, որը մեկը մեկին չի համապատասխանում, այսօր էլ լսում եմ, Ժողովուրդ ջան, ես փողերներ եմ տալու, բիբարի էլ, պամիդորի էլ, ծաղիկի էլ, այդ բան, եղբայր տմուղես ես 5 արդեն թափում են, հանձնաժողով ուղարկի, որտեղից ես տալու դու, 15 միլիարդի տոկոսը չէ կարող փակեք, որ պետական պարտակ ուտակվեր, լավ իշքան պետք է խափեն, խափելու ժամանակը լրացել է, մարդիկ հոգնել են, մարդիկ փոփոխություն են ուզում են, որ նրանք վստահ լինեն, լավը տեսնեն, իրանք իրենց մասին մտածող լինեն, այդպես որ որոշողը դուք եք, ու մի բան էլ ասեմ, նրանք արդեն վախում են մարդկանց հարցերին պատասխանեն, որ են տանում են, կոպտում են, վիրավորում են, մարդիկ հարց են տալի, մեկ երեխեն կորացա, մեկին է բանջ արդարացի ասում պարոն Ծառուկյան, իմ երեխեն վարվել է, երեք չեմ իսորել, սիտը սաղնա, գոնե ծնող, գոնե պաճարը պետք է ես իմանամ իմ հոգու խղճի առաջ, որ մարդ ասեք թե ինչ է պանջում, արդարացի վերաբերմում, դա էլ չեն կարող անեն, սուտ են խոսում, որ լիարժեք օրենքի առաջ բոլորը հավասար են ժողովուրդ, այսօր հիմնական հարցերը ձեզ նորից եմ ասում, անարդարությունն է, հիմանկի ձեզ հետը քայլել ես, ուրեմն տեղ ունես,
եթե չէ, ուրեմն կամ այսօր պետք է Երանաս Հայաստանից կամ պետք է տնային կալան, կամ կալանավորեն, կամ տուժուտ ուգան։ Առաջին այսպես խոսքեր, իմ ժողովրդի ցավը տանեմ, ժողովրդը տուգանք իմ հացերակ չի, ես ոնց թույլ կտամ։ Արցախը Հայաստանը վերջ, ասում են եկել եմ Արցախ ազդելու, ես այդ մարդին տանք ու ոնց կնեմ այցի բանանեմ։ Մի օրվա մեջ, առանց ժողովրդին հարցելու, 3 միլիոն վարչապետ են, առանց ինձ քննարկելու չեմ ան։ Հայտարարեց ու վերջ, ասեն որ Արցախը Ադրբեջանը ու վերջ։ Այսօր նույնը Հայաստանում ա լինելու ժողովուրդ։ Արևը ասում ա Սևան Ադրբեջանն է, Երևան Ադրբեջանն է, Արևմտյան Ադրբեջան են ուզում սարքեն։ Ամսի 18-ին, հունիսի 18-ից 19-ը Նախիջևանում ֆորում ա կայանում Արևմտյան Ադրբեջանի մասին, որ ասում ա Սևանը յոչա կոչվել, ասում 3 ամիս հետո կարը վարչապետներն ասի ժողովուրդ ջան, Ադրբեջանն է ու վերջ։ Նա խոսքերը մեկը մեկին չի բռնում, ինչ ուզի ասում ա, առաջ ասում են 3 միլիոն վարչապետ, հիմա ասում ես երկու մի որոշով կա, մի մարդ կա, այդ ես եմ։ Այնպես որ, ինչ որ ասել է ոչ մի բան չի արել, ժողովուրդը փոփոխություն ա ուզում, ժողովրդի ցավը տանել, ոչ մի բան մնայուն չի։ Բարևոր է, որոշվել է դուք եք, կտակ կպահանջենք, մի բան անել եմ, չեք նա ինձ որ ցավը տանել, էլի ձեր ցավը կանեմ, իմացեք դուք ձեր ձեր երեխաները ապագան եք ստեղծելու։ Հիմա եթե հարցեր ունեն, դեպուս թե կլնեն կպրից, որվելից, ոչ թե տվալ մարդում մենք իմ տղաները կհերասնեն, այլ մեծ ունակության, Ջանով, Գուրիբ ջան, Երկմար ջան, հարց ունեք, տվեք, բոլոր հարցերի պատասխաններ ունեն, անկել ծինական տասեն, սկիրտել վերջեն, ոնց ա լինելու, կքննադատեք, եթե մեղավոր լինեմ, քննադատությունը կընդունեմ, դա ամոթ բան չի, դա ուժեր մարդը միայն կարող է իր պաստորում իրվա վեկալի, թույլ մարդը իրականությունն էլ իրվա չի վեկալի, այնպես որ, եթե կան հարցեր տվողներ, խնդրեմ, տվեք ձեր հարցերի պատասխանը, հարցեր չկա, շնորհակալ եմ, Աստված պարապան, մեր բոլորին, ձեր բոլորին, կարևոր է, սպասեք լավ փոփոխությունների, այսօր ամենակարևորը, որ լավ փոփոխություն եմ ասում, դառնակ բաներ չեմ ասում, ես չեմ կարող ասեմ, Քրիստոսի արձանի բացումը 20 միլիոն մարդ ա գալու Հայաստան, այսօր արդեն օվկիանոսից օվկիանոս, այդ փոփոխումը Հայաստան, որ ասենք թե առաջին քրիստոնեազն են, մոտ օրերս կանուն կայացավ կինո փառատոն, ես ծրագիրը ուղարկել էի եւ ժուրնալը կա, հերձացով տեսած կնենք, որ գրել են հենց Հայաստան փոքրիկ պետություն մեծ ամբիցիաներով, 20 միլիոն մարդ կա ժողովուրդ, մոտավորապես 100 միլիարդ փող մտնելու երկիր, բոլորը փոխիներ են դառնալու, հարստանալու են, գործի մեջ են լինելու, այդ բոլոր եւ պետությունում անունալու, եւ իմ ժողովուրդը օգտվելու, նմանատիպ 1-2 ծրագիր իրականացնենք, ուրիշ բան պետք չի, ներդրում էլ կլինի, շարժել կլինի, հարցից ծրագիրը խնդրեմ, գնացավ փոքրիկ պետություն Հայաստան, մեր արձանագրած եւ ամբիցիոզ ժողովուրդ, որ ասեն թե մենք տենց մեծ օվկիանոսից օվկիանոս ծրագիր ենք իրականացնում, իմ ազգին ավելի մեծ ճանաչում տալու, հզորություն տալու եւ Հայաստանի նույնպես ավելի մեծ ճանաչում տալու համար։ Այնպես որ 27 թվականից փոփոխություն մեծ փողեր աշխատելու, փոքր միջին բիզնես ձեռնարկություն ստեղծելու, մշակելու, արտադրելու, թխելու, գործելու, այդքան մարդ կարա, անպայման մի բան հետ Հայաստանից պետք է տանի, որպես հիշողություն, որպես տպավորություն։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան, Աստված պահապան ձեր բոլորին։ Ուրեմն հարգելի ժողովուրդ, մայրիկը ինչ-որ բան է ուզում ասի, տարփա գրել է։ Ուրեմն, քանի որ այսօր օրենք են ընդունել, որ
Ծառուկյանը իրավունք ունի օգնելու, եթե հանկարծ օգնեն, կձերբակալեն։ Այսօր վախից մարդիկ, որ ասեն թե լիարժեք գումար բաժանել չկա, ժողովուրդ ջան, դες բան գոյություն չունի։ Մի բան եք գիտեք, որ ասում է երկար լավ գնացեք մարդամիշիչ պիված ամեն, Արմենը հանգարց չիմանա։ Դրա համար ձերբակալել են մարդուն։ Բայց ցեմենտի գործանից 200 մարդու ծանոթագիր են ուղարկել։ Վախի մթնոլորտը հաշվարկներ են արել, հարցում են արել, որ իրանք շատ հետ են, որ ժողովուրդը չի խոսում, 65% ասում չեք ընդրելու ոչ մեկին, նրանք արդեն գիտեն իրենց վախը։ Դրա համար գույները փոխել են, այնպես որ ոչ մի բան չի լինելու։ Ես նորից եմ ասում, Ծառուկյանի խոսքը պահել, գործնել, տուժել, այդ հարգանքանը պահպանել, ոչ մի բան մնալու չի, վերջնական չի։ Նրանք արդեն պետք է գնան, գնալու ճանապարհը արդեն իրանք բռնել են։ Էլ ոչ ասելու բան ունեն, ոչ անելու։ Ասելու բան ունեն, ժողովուրդ ջան, ծրագիր բերել են ներկայացրել։ Նրանք քարտեզ տալու ասում, ապրեն մենք քարտեզն է։ Նրանք ամենախել ոցոնցովիսով Հայաստան եք բերել, այդպես հավատան եմ գրավել են։ Այդ հին քարտեզերը կասկատուր կորուստերով է պետելի հազնեք։ Ինչի համար, ձեր ծրագիրն ասա, 8 տարի, ասել եք ոչ մի բան չեք կարել։ Մենք անենց ասել, իմ ազգին, ամբողջ ասել Հայաստանին, ովքանը սուրկանաս ավելի մեծ ճանաչում են բերել, սաղ աշխարհը խոսում է Քրիստոսի արձանը։ Ուրելի բերել է, էլի անելու է, մի բան էլ ասել։ Ժողովուրդ, որ մարդը անգիրց է, ոչ թե անգիր եմ արել, կարդում եմ, շպագակ եք հորդենամ, ինչ ասեմ, այդ խոսքից խոսք է բացում։ Այսօր հիմնական կրթական ծրագիրներ պետք է փոխեն, ժողովուրդ ջան։ Այսօր կրթական ծրագիր Բոլոնիայի ծրագիրն է, որը սխալ ծրագիր է, 10 տարի սարքել են 12 տարի, գիտելիքները պակասացնելով, որ դա արդյոք չի տալի մեր երիտասարդությանը, մեր ուսանողությանը, այլ պետք է լինի 10 տարի սովետական միության կրթական ծրագիրը։ Գերքեր են գնում, ուսուցիչներից բողոքում են, ուսուցիչները բան չեն հասկանում, ես ինչ յուտեր են գրել, երեխեքին ես ինչեր են գրում, ձեզ ցավը տանեմ, այդպես որ ծրագիրը կա անբարձր մակարդակով, հայկական ադատով, ավանդույթ սովորույթով, միայն պետք է հնարավորություն իսատ տունատալը հնարավորություն չի, այլ արժեք որոշելու իրականացնելու, որ իրականացնենք ժողովուրդ իրեն մարդ զգա, հավատ ներշը չի, որ այդ բոլորը մենք պետք է իրականացնենք, հիմա տես, տարտիկի գետքերը ուր է գետքել, հորակապ, սապկապ, ուսուշկյա, հոխարակ նայեն, ազակցեն, տպեն, բոլորը մեկը մեկից նայել, հլը ծույստը, նայելով հիրանում ես, ասել դե ոտանավոր իր ամեն ինչով, ու ես տեսակը, որը կարող է պատայի չեն տպում, այլ որ նայելու բանը չի, այդ գերքերն են տպում, դրա համար մեր օրը սա է ժողովուրդ, դրա համար մենք այսօր այս օրին ենք։ Ամսի 7-ից հետո մենք կհանդիպենք քննարկենք հետագա գործերի համար։